Հովհաննեսյան, Ա 2010-ից ի վեր այսպեսի մոբիլիզացիա տեսել եք։ Ես հիշում եմ, որ 6 տարի առաջ այսքան մարդ հավաքվել հանրապետության հրապարակում, այսքան բարի ու մարդիկ պատրաստական են ինչ որ բան փոխելու մեր երկրում։ Այն ժամանակ հավատացինք, խափվեցինք, հիմա Աստծովա, ես հստահ եմ, որ չենք խափվելու այս անգամ։ Մեծ հույս ունեմ, որ հիմա Աստված է մեզ ուղղորդում եւ պատահական չի, որ սրբազանն առաջնորդում այս երթը։ Մարդկանց քանակով կարող է որոշվել հրաժարականը։ Իհարկե, Նիկոլ Փաշինյանն ասում էր, ինչքան շատ է, այսինքն քաղաքացիներն են որոշելու ինքը կշարունակի վարչապետ մնալ, թե ոչ։ Եվ դուք հավատում եք Փաշինյանին։ Ես հավատում եմ Հավաքական Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Տեսակետներն հնչում, որ նա հրաժարական տվողը չէ, նրան պետք է ուղղակի մեկուսացնել աթոռին։ Գիտեք ոնց, ասում է, չկա չտվող մարդ, պետք է լավ պահանջես։ Հիմա կախված է, թե պահանջները ինչպիսի ձևակերպում կունենան եւ այդ պահանջների հետեւողականությունը ինչպիսին կլինի։ Անհնար է չստացվի, որտեվ այսքան մարդու կամքը անհնար է արհամարել։ Այսքան մարդ հավաքվել է, այսքան մարդ հայրան բերել, այսքան մարդ է տիտանի։ Ինչպես պետք է պարտադրել, հա, հավաքվել ելույթներով, թե ուրիշ գործողություններ կլինի։ Սրբազանն ասաց, որ օրակարգը կա, հաստատված է եւ հետեւաբար կարվի։ Շնորհակալություն։